Ողջույն, սիրելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Մարին է։ Այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ այս գեղեցիկ ուզորը, սա դիմացն է, սա ետևամասը։ Ուզորը բաղկացած է 4 շարք դեպի կողք և 8 շարք դեպի վերև։ Ուրեմն, գործելու համար պետք է հավաքեք այնպիսի թիպ, որ բաժանվի 4-ի։ Ես այստեղ արդեն հավաքել եմ, ուրեմն, առաջին շարք, առաջինը գործում եք կամ հանում, 3 ուղիղ, 1, 2, 3, 1-ը հանում եք, թելը դեպի ետևում, կրկին 1, 2, 3, 1-ը հանում եք, թելը ետևում, հանում եք, վերջինը թարս։ Երկրորդ շարքը, մեկը հանում կամ գործում, այս հանած օղակը կրկին հանում եք, բայց թելը դեպի ձեզ, այսպես եք հանում, 3 թարս, 2, 3, այս հանած օղակը կրկին հանում եք, թելը դեպի ձեզ, երկու, երեք, նորից հանում ենք, 3 թարս, 1-ը հանում եք, վերջինը ինչպես միշտ թարս։ Դա արդեն 2 շարք, հիմա երրորդ շարք, առաջինը հանում եք կամ գործում, ուրեմն գործում եք, 1 թարս, 1 ուղիղ, 1 թարս, 1 ուղիղ, ուրեմն այս հանած օղակները այնպես եք անում, որ գործելուց հետո ինքը այսպես լինի դիրքը, կրկին թարս, ուղիղ, թարս, ուղիղ, մեկ թարս, մեկ ուղիղ, երրորդ շարքում։ Եվ վերջինը թարս, հիմա 4-րդ շարք, առաջինը հանում եք գործում, ամբողջը գործում եք թարս, թարսը կարող եք և այսպես գործել և մյուս տեսակը, բայց ավելի լավ է, որ այս տեսակը գործեք, որովհետև ուզորները արդեն մի փոքր շրջվում են, այնտեղ դժվար է, պետք է անընդհատ օղակները ուղեք, որպեսզի կարողանաք գործել։ Հիմա երկրորդ 4-ը, ուրեմն առաջինը գործում ենք, առաջինը ուղիղ, երկրորդը հանում ենք, թելը դեպի ետև, գործում ենք, 1, 2, 3,
ուղիղ, մեկը հանում ենք, կրկին 1, 2, 3, մեկը հանում, իսկ վերջում արդեն մնում է 2 հատ, 2 ուղիղ և վերջում թարս։ Արդեն 6-րդ շարք, չէ 5, 6-րդ շարք, 2 թարս, հանածը կրկին հանում ենք, թելը դեպի ձեզ, 3 թարս, կրկին հանածը հանում ենք, կրկին 3 թարս, և այստեղ հանածը կրկին հանում ենք, չենք մորանում թելը դեպի ձեզ, և 1 թարս, վերջինն էլ արդեն կրկին թարսը։ Հիմա 7-րդ շարք, 1 գործում ենք 1 թարս, սկզբից սկսում ենք թարսից, 1 թարս, 1 ուղիղ, վերջինը թարս։ Հաջորդ 8-րդ շարքը ամբողջը գործում ենք թարս։ Թարս ինձ համար մի քիչ դժվար է, ես դեռ չեմ ընտելացել, ես միշտ գործել եմ մյուս տեսակի թարսով։ Ութ շարք, հաջորդ շարքը կրկին սկսում եք ինչպես որ գործել ենք առաջին շարքը, մեկ շարք գործեմ, գործում եք 3 ուղիղ, մեկը հանում եք, հիմա այստեղ ես բացատրեմ, ուրեմն այստեղ կարող եք այսպես կողմնորոշվել, որ չխճճվեք, ուրեմն որը որ հանում եք, որ օղակը որ պետք է հանեք, այլ ոչ թե գործեք, դա ամբողջ շարքը ուղիղ է, տեսեք ամբողջ շարքերը ուղիղ են, դրանով կարող եք կողմնորոշվել, որ չշփոթվել, 1, 2, 3, կրկին հանում ենք, և վերջում թարս, և այսպես գործում եք 8 շարքը, այսօր այսքանը, եթե հավանեցիք կարող եք գնահատել և ստեսություն ձեզ։